Կենսունակության ավարտին մոտ, հիվանդ, ծեր և խիստ դեֆորմացված ծառերի փոխարինման աշխատանքները միտված են մայրաքաղաքի կանաչ ֆոնդի երիտասարդացմանն ու առողջացմանը։ Ծրագրի շրջանակներում Թումանյան փողոցից հանվել են 80 թեղի մանրատերև տեսակի ծառեր և տնկվել արդեն 10 տարեկան 95 հուդայածառեր, որոնք առաջիկա տարիներին կձևավորեն խիտ սաղարթ, կստվերեն փողոցը և կնպաստեն օդի որակի բարելավմանը։ Թեղի մանրատերև ծառատեսակները, որոնք արդեն կորցրել են իրենց ֆունկցիան 90 և ավել տոկոսով, և նրանք ուղղակի կաղապարի դեր են տանում փողոցային տնկարկներում, չունեն իմունիտային համակարգ, նրանց շրջանառությունը, նյութափոխանակությունը խարխլված է, առկա են նրանց բների մեջ նեմատոդ որդեր, բակտերիալ հոսքերը ակնադիտականով երևում են, և այդ ֆոնին նրանք հեշտությամբ կարողանում են վարակվել և օջախ հանդիսանալ թեղու տերևակեր բզեզների զարգացմանը։ Բացվելու է ևս 34 բնաբաժակ, որտեղ նույնպես կտնկվեն հուդայածառեր, պահպանվել է 30 թեղի։ Թումանյան փողոցի վերաձևավորման արդյունքում 80 թեղիների փոխարեն փողոցը կզարդարեն 129 հուդայածառերը։